Fortunai etem leat vucian jama, ies anahit carapetian în barefces. Ceanaciohakan aitsov, lorum arzumar, cine stani jovartakan, hara petuciana, takar kevliazor de spantian, erlunicul havorat patvira cuciune. Patvira kneri hajort kangarna la verdiumer, când narkman volor tainu cuciune, hankarțina beruciune. Lorum Marcina Stani Jovartakan Harapetuțian Artakar Kevliazor de Spanica Nachoakan Aici Hertagan Gangan la Verdiner, la Verdium Nach Aicelet ACP în Gerutiun în Gerutian Canat Srahum de Spanin Vochunatin în Gerutian de Noren Lucine Medlumian, Ev ACP în Gerutian de Azașajana în Noren Nicolae Fiofanova, Ev Neșcațrin Corțani, Himna Dârman Pat Muțiune. Apa Hosves în Gerutian Neșcarta Dragan Zavalneri, Evarta Drutian Artia Canat Manherana Carneri Masin. Alex Hambin Gerutian Rihe Cavalneri, Șauna Cumen Micioțner, Pentrele la Verdu, Հանձագործանի վերակառուցման եւ արդիականացման, ինչպես նաեւ բնապահպանական խնդիրների վերջնական լուծման նպատակով, եւ այդ խնդիրների լուծման նպատակով վերջերս Չինաստանում էին հայ պղնձագործները, Վալեքս խմբի ընկերությունների նախագահի գլխավորությամբ։ Այնտեղ որոշակի պայմանավորվածություններ են ձեռք բերվել այդ ուղությամբ հայ չինական համագործակցության վերաբերյալ։ Լուսինե Մեջլումյանը տեղեկացրեց, որ այս պահին իրենց չինական կողմին են տրամադրում անհրաժեշտ տվյալները նոր գործարանի տեխնիկատնտեսական նախագծերը կազմելու համար։ Առաջիկայում սպասվում է չինական կողմի պատասխանը։ Կանաչ սրահում հանդիպումից հետո հյուրերը եղան պղնձազուլական արտադրամասում, որը միակն է ոչ միայն Հայաստանում, այլև հարավային Կովկասում։ Պղնձի ծուլման գործընթացին հետևելուց հետո հյուրերը տպավորված շարունակեցին շրջայց ընկերության տարածքում, այնուհետև Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուսյանի ուղեկցությամբ ճանաչողական այցով եղան նաև Սանահին Իվանական համալիրում և Միկոյան եղբայրների թանգարանում։ Տուրիզմի ոլորտում նորից հետաքրքրություն առաջացավ, որտեղ մեր չնաշխարհիկ բնությունը թույլ է տալի տուրիզմը զարգացնելու, ու սա առաջ է այս պարոն դեսպանի ավելի շատ ծանոթանում է հիմա ինքը, ու հույսով եմ, որ կլինեն արդեն կոնկրետ քայլեր։ Տեսպանն այնուհետ եղավ Թեղուտ ընկերությունում, Թեղուտ ընկերության գլխավոր տնօրեն Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանի եւ ընկերության այլ ներկայացուցիչների ուղեկցությամբ նախ եղան ընկերության տարածքում կառուցվող հեծանվային եւ քայլարշավների համար նախատեսված պուրակում, որտեղ ընկերության ղեկավարը բացատրություններ տվեց զբոսաշրջության զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Այնուհետև հյուրերը եղան Թեղուտի լեռնահանքային համալիրի բացահանքի տարածքում։ Պաշարների մեծությամբ Թեղուտի պղից մոլիբդենային հանքավայրը Հայաստանում երկրորդն է, որի հաստատված պաշարներն են 1.6 միլիոն տոննա պղինձ եւ 99.000 տոննա մոլիբդեն։ Հյուրերը եղան նաեւ հանքահաստացուցիչ ֆաբրիկայի խոշոր ջարդման, մարանացման, ֆլոտացման եւ խտացման արտադրամասերում, մանրամասն ծանոթացան արտադրական գործընթացին։ Տեսպանը եղավ նաեւ ոչամքային տնտեսությունում, առանձնակի կարևորեց ընկերության կողմից կիրառվող շրջակա միջավայրի աղտոտում արտադրական ջրերով նվազագույնի հասցնելու լուծումները։ Անփոփելով Չինաստանի դեսպանի այցը, լորու մարզփող մարզպետ Արսեն Դարփինյանը նշում է, որ սա հնարավորություն կտա նաեւ ամրապնդել բարեկամական կապերը, որը հաստատվել են Լորու մազի եւ Չինաստանի Շանսի նահանգի միջեւ։ Հույսեր կա, որ իրենք կարող են համագործակցել, դեսպանը կարող են նպաստել համագործակցությանը, որպեսզի ներդրումներ արվի եւ Ալավերդի քաղաքում եւ մարզում ընդհանրապես, եւ հարաբերությունները խոսակցությունից ու համաձայնագրերից արդեն անցնի գործնական ավելի շատ մեթոդների։ Ընկերության տարածքում ճանաչողական շրջայցով էլ ավարտվեց Չինաստանի դեսպանի երկօրյա ճանաչողական այցը Լորու մարզ։ Անետ Կարապետյան, Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մոլորակ, Ալավերդի։ Շարունակում ենք թողարկումը Հանրապետական Կուսակցության Լոռու տարածքային գրասենյակում տեղի ունեցել խորհրդակցություն, տրվել են մի շարք հարցերի պատասխաններ։ Մանրամասները Գոհար Մովսիսյանից։ Ավականու Հանրապետական Կուսակցության խմբակցության առաջին նիստին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նախ շնորհավորեց ավականու նորընտիր անդամներին, ներկայ էին խմբակցության բոլոր 13 անդամները։ Նիստի օրակարգը 3 հարցից էր բաղկացած՝ ավականու Հանրապետական Կուսակցության խմբակցության ղեկավարի, քարտուղարի ընտրություններ և կանոնադրության հաստատում։ Ֆրակցիայի կանոնադրության հիմնարար դրույթները ներկայացրեց համայնքի ավականու անդամ Արմեն Մատինյանը։ Խմբակցության ղեկավարը կամ նրա լիազորված խմբակցության անդամը ներկայացնում է խմբակցությունը պետական մարմինների, Վանաձոր համայնքի, ավականու խմբակցությունների կամ խմբերի, կուսակցությունների, հասարակական և այլ կազմակերպությունների զանգվածային լրատվության միջոցների հետ հարաբերություններում և արտերկրում։ Խմբակցության քարտուղարից խմբակցության ղեկավարի բացակայության ժամանակ կատարում է նրա լիազորությունները,
կազմակերպում խմբակցության գործահարությունը, նիստերի արձանագրումը, դրացուցիչ փաստաթղթերի պատրաստումը եւ այլն։ Օրակարգային առաջին հարցով որպես խմբակցության ղեկավար առաջադրվեց Արմեն Մատինյանի թեկնածությունը։ Ավականին միաձայն կողմ քվիարկեց։ Երկրորդ հարցով էլ դարձյալ միաձայն հաստատվեց խմբակցության քարտուղարի թեկնածությունը, այն է Մարինե Հովանիսյան։ Մամիկոն Ասլանյանը շնորհավորեց ներկաներին ցանկանալով նման պատասխանատու աշխատանքում դրսևորել ստեղծարարություն, իշխան Վանաձորի եւ Վանաձորցու։ Նա նաեւ դիմեց ավականու կազմում ներգրաված քաղաքական մյուս ուժերի ներկայացուցիչներին, կոչանելով գործել միասնաբար հանուն մեկ գաղափար Վանաձոր քաղաքի զարգացման։ Անցում ենք կատարում դեպի աշխատանքային գործնականություն եւ ես ուզենայի, որ մեր հետագա հարաբերությունները մեր գործընկերների հետ քաղաքի կառավարման հարցում, մեր մյուս ավականո տեխնատուրների եւ մյուս խմբակցությունների ընդհանրապես մեր կողմից ընդունվեն դրան որպես ընկերային հարաբերություններ եւ այդ հարաբերությունները կառուցելիս միմյանց առաջնորդվենք իշխան քաղաքի գործելու։ Մենք բոլորս կոչված ենք ոչ թե միմյանց նկատմամբ հարաբերություններ պարզելուն, այլ այսօր մենք կոչված ենք միմյանց դեմ կամ հանդեպ ունեցած սուրանգյունները հարտելու ու իշխան մեր քաղաքի գործելու, դա մեր որտեգրած գործելա ոչ թե որից որևէ անգամ մենք չենք շեղվելու։ Ու այդ ֆոնի վրա ես մեր մյուս գործընկերներին նաև կոչ եմ անում ու հորդորում եմ, որ հիշավ Վանաձորի իրենք նաև համախմբեն գաղափարի շուրջ, որպեսզի մենք վաղը մյուսով կարողանանք քաղաքի առջև ծառայած բոլոր խնդիրները ժամանակին լուծենք եւ կարողանանք նաև այդ արդյունքները ներկայացնել հասարակության։ Նիստի շարունակությունն արդեն վարեց խմբակցության ղեկավարը, եղավ առաջարկ ստեղծել աշխատանքային խումբ, որն էլ կզբաղվի համայնքի ավականու ընդհանրական կանոնակարգ մշակելու գործով։ Ավականու կանոնակարգը մշակվում է առաջիկա 5 տարիների համար, հետևաբար այդ կարևոր փաստաթղթից պետք է բխեն քաղաքական համակեցության եւ էթիկայի կանոնները, հավելեց Ասլանյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հաջորդ ռեպորտաժը Լոռու Մարզպետային լրատվության և հասարակայնության կապերի բաժնից, որը պատմում է զորակոչային հանձնաժողովի հերթական նիստի մասին։ Լոռու Մարզպետանի դահլիճում անցկացվեց Լոռու Մարզային Զորակոչային Հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մասնակցում էին մարզի տարածաշրջանների զինվորական կոմիսարները, մարզպետարանի պատասխանատու աշխատողներ։ Նիստի ընթացքում քննարկվեցին 2016 ամառային զորակոչի արդյունքները։ Զինկոմիսարները ներկայացրեցին պլանի առաջադրանքներն ու կատարողականները։ Նրանք խոսեցին նաև առկա խնդիրներից։ Մարզպետանի պատասխանատու պաշտոնյաները ներկայացրին զինվորների պատվաստումների, դպրոցականների գծագրման աշխատանքների հետ կապված հարցեր, քննարկվեցին նաև այլ հարցեր, տրվեցին հանձնարարականներ։ Անետ Կապետյան, Հմլետ Պապանյան, Մոլորակ։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը խոսել է անելիքներից եւ առկա առաջնահերթություններից։ Հերմինե Յավրյանի ռեպորտաժը։ Կարոզարշավի ընթացքում վերհանած խնդիրները օրվա հրամայական վաղվա աշխատանքները կառուցելու համար։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքապետարանի աշխատանքային իր առաջին խորհրդակցությունը։ Ասլանյանը նախ գործընկերներին մաղթեց բեղմնավոր աշխատանքային շաբաթ, ապա խոսեց սիրախային ուղություններից։ Բացի առարգայական ու կենդանի շփումները, մենք նաև ունեցել ենք այս ընթացքում բավականին նաև մոնիտորինգային եւ սոցհարցումների տեսքով տեղեկատվություն։ Այսօր Վանաձոր քաղաքում թիվ մեկ խնդիր շարունակում է մնալ փողոցների վատ ասֆալտապատումը, երկրորդ տեղում պահպանությունն է, երրորդ տեղում լուսավորությունը և չորրորդ տեղում համատիրությունների նկատմամբ դժգոհությունը։ Խնդիրների հիմքում քաղաքային տնտեսության ոչ ռացիոնալ կառավարումն է, դրա օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառները, վստահ է քաղաքապետը։ Ուսի Վանաձորի կառավարման համար Մամիկոն Ասլանյանը նախանշել է 3 հիմնական ուղղություն, դրանք են տնտեսում, օպտիմալացում և սեփական եկամուտների ավելացում։ Ես ինձ վրա մեծ բարդ ու պարտականություն եմ վերցրել և այն 15,000 քաղաքացիների հանդեպ և նաև առավել ևս այն քաղաքացիների հանդեպ, ովքեր մեզ ձայն չեն տվել, որովհետև այդ մարդիկ էին, որ ընդդիմանում էին, այդ մարդիկ էին, որ շատ սուր քննադատության էին ենթարկում և վերջին հաշվով նրանք իրենց վստահության տվեցին, ոչ թե
իմ ջինջանգամանքները ձերնելով, այլ հիմնականում արտարացի հետ դժգոհությունը արտահայտեցին այդ միջոցով։ Հետևաբար մենք խնդիր ունենք ոչ միայն մեր ընտրողների առջև, մենք խնդիր ունենք ամբողջ Վանաձոր քաղաքի ազգաբնակության առջև, իսկ այդ խնդիրների վերհանումը ինձ համար այսօր ամենագլխավոր թեման է։ Այսօր պաշտոն զբաղեցնելը, կաբինետ զբաղեցնելը, ծառայողական մեքենա ունենալ ինձ համար ինքնանպատակ չի, այսօր իմ խնդիրը ժողովրդի լեզվով ասած սևերես չլինել, ես չեմ պատրաստում սևերես լինել, ես պատրաստում եմ աշխատել, ես պատրաստում եմ նոր մոտեցումներով, ժամանակի ոգուն համապատասխան մոտեցումներով կարողանամ ստեղծել թիմակիցներով քաղաքում այնպիսի և տնտեսական, և աշխատանքային, և հոգեբանական մթնոլորտ, որ այդ աշխատանքները երբևիցե չխոչընդոտվեն։ Ես գիտեմ, միջոցները սուղ են, ֆինանսական մուտքերը քիչ են, ահագին օբյեկտիվ և նաև սուբյեկտիվ հանգամանքներով։ Մենք ինչքան հնարավոր է պիտի կարողանանք սուբյեկտիվ հանգամանքները բացառենք և օբյեկտիվ հանգամանքների ուղղությամբ տանենք այնպիսի աշխատանքներ, որ մեր քաղաքի կառավարումը դառնա ավելի ռացիոնալ, ավելի ճիշտ հունի մեր դրած։ Մենք չպիտի սպասենք արտաքին ազդակների նոր մեր մեջ մեր աշխատանքները ձևավորելու կամ ուղղությունները նախանշելու ուղղությամբ աշխատանքներ տանելու, մենք ինքներս պիտի այդ արտաքին ազդակները ճիշտ ընդունենք, անալիզանենք ու նաև կարողանանք հետագա մեր աշխատանքները ճիշտ կառուցենք։ Օպտիմալացումը պետք է սկսվի քաղաքապետարանի աշխատանքներից։ Առաջին հերթին այս կառույցում կբացառվի Գանխիկ գումարի շրջանառությունը։ Քաղաքացին պետք է իմանա, ում հետ է իր խնդիրը և պատշաճ կերպով իրազեկվի այդ խնդրի լուծման եղանակների, վարչարարության օրենքի համաձայն գործին ընթացք տալու կամ մերժելու մասին։ Պետք է ապահովեն օրենքի տողին համապատասխան բոլոր պայմանները, իր խոսքում նշեց Մամիկոն Ասլանյանը։ Այդ ուղղությամբ ես իհարկե կբանակցեմ, խոսեմ բանկերի հետ։ Ես կուզենամ քաղաքապետարանի առաջի հարկում տեղադրվի post terminal, վճարային terminal, որպեսզի քաղաքապետարանի շենքի ներսում կախի դրամի շրջանառությունը բացառվի, որովհետև դա իրենից ահագին վտանգներ ներկայացնում և կոռուպցիոն ռիսկերի առումով և ընդհանրապես անվտանգության առումով, որը մեկը երաշխավորված չի, որ մեր գումարների մուտքի դեպքում այստեղ կարող է դնել նաև կազուս, ու մենք որը մեկը չենք կարողանալ հետագայում պատասխանել։ Հաջորդ անդրադարձը վերաբերում էր քաղաքային տնտեսության մեջ աղբահանության ծառայության մատուցման որակին։ Գրեթե բոլոր պայմանագրերը իդեալական են, մնում է ծառայությունը, համապատասխանեցվի դրանց։ Աղբահանությունը պիտի հասցվի մաքսիմալ ու ռացիոնալ աստիճանի, որ Վանաձոր քաղաքում և աղբահանությունը և ջանմակերման աշխատանքները լինեն այնպիսի, ինչպիսի որ այսօրվա պայմանները գոնե թույլ են տալիս։ Օպտիմալացումը կտարածվի նաև տրանսպորտի ոլորտի վրա։ Առաջիկայում պետք է վերանայվեն երթուղիներն ու ժամային գրաֆիկները, կսահմանվի խիստ վերահսկողություն, որպեսզի քաղաքի արվարձանային թաղամասերը, հատկապես երեկոյան ժամերին, չկտրվեն կենտրոնից։ Մենք նախընտրական շրջանում շատ բողոքների հանդիպեցինք և երթուղիների ոչ ճիշտ ձևավորման և ընդհանրապես ժամանակացույցի, մանավանդ տարվա մասերի հետ կապված, որ մարդիկ ասում են մենք առավոտը գնում ենք և երեկոյան ենք մենք կարողանում վերադառնանք տարով, դրա նկատմամբ ուշադրություն։ Ես իհարկե նաև այդ փոխադրամիջոցներով զբաղվող կազմակերպություններն, ովքեր որ շահել են այդ մրցույթները, ես իրենց հետ առանձին հանդիպում կունենամ և տող արտող ուսումնասիրենք, որպեսզի կարողանան գոնե այս պահին այդ խնդրին լուծումներ տալ։ Եվ վերջապես պայքարելու են համայնքապետարանի և համայնքային ենթակայության հիմնարկների ուրճացված աշխատակազմի ռացիոնալացման ուղղությամբ։ Հաստիքացուցակում կլինեն միայն աշխատանքներում ամբողջությամբ ներգրաված անձիկ։ Փոխվելու է աշխատելաոճը, քաղաքում դիրող տրամադրությունն ու քաղաքապետարանի իմիջը, ամեն ինչ արդարացնելու համար Վանաձոր ցու ակնկալիքները։ Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մարզական լուր Արտակ Պետրոսյանի հիշատակին նվիրված հուշամրցաշարը տեղի ունեցել Մեծավան համայնքում, Վաչե Մատինյանի ռեպորտաժը Տաշիրի տարածաշրջանից։ Լոռու մարզի Մեծավան համայնքում կայացավ միջոցառում նվիրված քառորյա պատերազմի մասնակից հայրենիքի հերոս Արտակ Պետրոսյանի հիշատակին։ Արտակին հիմա շատերն են ճանաչում, այդ ճանաչումը հերոս տանկիստը ձեռք է բերել իր կյանքի գնով։ Ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ Արտակ իր զինակից ընկերների հետ առաջին օրվանից պայքարում էր հայրենիքի սահմանները պաշտպանելու համար, հստակ գիտակցելով մահվան վտանգը, իր տանկով առաջ է գնացել հետևակ զորքին փրկելու, սակայն խոցվել է նաև իր տանկն ու Արտակը երկու զինակից ընկերների հետ այդվել է տանկի մեջ։
7000-ին նվիրված միջոցառումը սկսում են 1 րոպե լռությամբ, որից հետո հնչում է Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Արտակը ծնվել և մեծացել էր Մեծավան համայնքում, ավարտել համայնքի միջնակարգ դպրոցն ու զորակոչվել բանակ։ Նա սիրում էր զբաղվել ձկնորսությամբ, որսով, բռնցքամարտով։ Սպորտը նրա համար առաջնային էր։ Այդ իսկ պատճառով համայնքում իրականացվում է Կիոկուշին կարատեի Մեծավանի սկսնակների, բայց առաջնությունը, որը ևս նվիրված է հերոսի հիշատակին։ Առաջնությանը մասնակցում են Տաշիրի տարածաշրջանի 20 սպորտմենները։ Միջոցառման ընթացքում ցուցադրական ելույթներով հանդես եկան պատանի և երիտասարդ կարատեիստները, ինչպես նաև Վալաշկյաց պարային համույթը։ Երիտասարդ հերոսի հիշատակին նվիրված միջոցառմանը ներկային հերոսի հարազատները, բարեկամները, ընկերներն ու համագյուղացիները։ Վերջում արդեն սկսնակ կարատեիստները պայքարեցին առաջին տեղի համար։ Կիոկուշին կարատեի ուսուցիչ Լևակ Սերոփյանը պատվոգրեց և մեդալներ հանձնեց հաղթողներին, իսկ Արտակ Պետրոսյանի ծնողներին հայտնեց իր երախտիքի խոսքն ու հանձնեց շնորհակալագիր։ Վաճեմատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառվածը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։